Գյումրիի ծայրամասային թաղամասում գտնվող եկեղեցին լքված է, տարածք նամայի։ Սուրբ Արսենի, գյումրեցիներին ավելի հայտնի Կազաչի Պոստի եկեղեցին Հայաստանում գտնվող ռուս ուղափար ամենամեծ եկեղեցին է։ Թաղամասը այդպես է անվանվել, քանի որ 1800-ականների վերջին և 1900-ականների սկզբներին այստեղ են տեղակայվել կազակական զորքեր, իսկ եկեղեցին կառուցվել է նրանց համար, հետևակային զորքերի 153-րդ գնդի պատվերով, հատուկ զինվորականների համար եկեղեցական ծեսեր ու պսակադրություն են կատարվել։ Չհաստատված դերտվյալներով շատ նշանակավոր դեմքեր կապնված են եղել այդ եկեղեցու հետ, նույնիսկ ընդեղ եկեղացական տիսակատարություններին են մասնակցել։ Խոսքը գնում է Բուդյոննու մասին, բավականին հայտնի, որի պսակադրությունը ըստ ժողովրդի ասացվածքի, բայց մենք այդ փաստաթղթերը դեռ չենք տեսել, որ կայացել է հենց այդ եկեղեցում։ Գյումրիում Ռուսաստանի գիտության և մշակույթի կենտրոնին է հանձնարարված եկեղեցու հիմնանորոգման նախապատրաստական աշխատանքները, նախ էսքիզներն են կազմվում։ Եկեղեցին և տարածքում գտնվող մի քանի բնակելիներ, որոնք կառուցվել են ցարական ժամանակաշրջանում, հատուկ պահպանվող կառույցներ են, հետևաբար պետք է հիմնանորոգվեն նախկին տեսքով։ Էսքիզների կազմումը սկսելուց առաջ մասնագետները արխիվային լուսանկարներն են ուսումնասիրել։ Ես մի ոչ ինչ ծույցն տալու ոչ ոք համարը չի էլ տեսել, որ կանոնի ժամանակների նկարն է։ Ռուսական ոճի մեջ ինքը եկեղեցի եղել, Արուսից կառուցված բազիլիկ է ինքը տարած։ Սուրբ Արսենի եկեղեցու ամենահին պահպանված լուսանկարն արվել է 1915 թվականից հետո։ Լուսանկարում եկեղեցու բակում Արևմտյան Հայաստանից տեղահանված ու Ալեկպոլի որբանոցներում օթևանած որբերն են։ Ըստ պահպանված տեղեկությունների եկեղեցին ունեցել է երկու հիմնական գմբեթ, որոնցից մեկը կոնաձև է բնորոշ հայկական ճարտարապետությանը։ 1930-ականներին եկեղեցու գմբեթները քանդել են, շինությունը սկսել են օգտագործել որպես որբերի կացարան, վերականգնման ծրագիրն այժմ քննարկման փուլ։ Դա միջկառավարական ծրագրերի հետ է կապնված և բավականին բարդ պրոցեսներ է անցնում, հատկապես դիվանագիտական կանալներով, նանամակների փոխանցում, ծրագրերի ճշտեցում, հիմա բավականին աշխատանք կատարվել է այդ ուղությամբ, համաձայնություն կա քաղաքապետարանի կողմից, մարզպետարանի կողմից, նախարարության կողմից, առաջարկ է արդեն եղել և հիմա մենք պատրաստում ենք ծրագրի պլանն ենք կառուցում։ Ծրագրով նախատեսվում է եկեղեցու վերականգնում, տարածքում այգու կազակական ոճով հյուրատների կառուցում, այսինքն ծրագիրը բացի հայ-ռուսական համատեղ նախաձեռնություն լինելուց նաև ունի կոմերցիոն բաղադրիչ և ենթադրվում է նաև մասնավոր սեկտորի մասնակցություն։ Ծրագրին կմասնակցի հայկական կողմը, ծրագրին կմասնակցի մասնավոր սեկտորը, որոնք ասենք թե գումարային ներդրումներ կան են, հատկապես հյուրանոցային ֆոնդը ընդեղ նախապատրաստելու համար, և արդեն կառավարական միջոցները։ Դեռ հստակ հաշվարկներ չկան, թե ինչ կարժենա եկեղեցու վերականգնումը, նախահաշվային աշխատանքները տարվելու են ծրագրի հաստատումից հետո, քաղաքապետարանը հիմա տարածքի ենթակայության հարցերն է ճշգրտում։ Պաշտպանության նախարարության տարածքը, բայց դերևս տարածքն է մի քիչ շքերտելու առիթներ կա, այնտեղ կան նաև ամենակապատկան հողեր, քանի դա անհրաժեշտ եղավ, այդ հողերն են մենք տրամադրել։ Մինչ ծրագրի մեկնարկը եկեղեցու տարածքը կողմնակի անձանց համար փակվել է պահպանության նպատակներով։ Պահպանության աշխատանքները որպես այդպիսին մեկնարկել էին 2010 թվականին, երբ եկեղեցու տանիքը նորոգվեց, դռներ ու պատուհաններ տեղադրվեցին։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։